this. Un kadik ner sharvatsein kelin yergar dair moratsel ein nrats u nor zartsein gtel miyor ternakar mir amna ashkhush hatik parlashtats parlashtats u gnadika khpet kokhki hatikin zeng gots letsvets zayn nar shat tuzikav izvo boror ashkhuzatsa gnatsin yekan vor sharvatsin atiknere tele baraket yev pokvets ulun khatikner khap shkhchkh galov khapvetsin amnashutnakarmir atik traf patuani kokin ughikh dur glorvets u hasav sizakhotin alich sizakhotem zi za khot haye shat urakhem bats kthoghmes gnam ashkhar tesnem khani tarier seynakum phakvatsem ha inze harmarchi pahela tsamrutyun khntsrem ուրախությունից ու քաթիկի շունչը կտրվում էր գլորվեց ու հասավ խխունչին շատ լավ որ հանդիպեց խխունչին թե չէ աչքերը թարս ու շիտակ էին լինում ես ու քաթիկը Is it gdo ves? Khakhunj em yet khakhunj. Ints amar khoterum vazvzum er. Mekel du arak gratsin uits kapar. Uzmey pakhchey, bats du shat arag er galis. Chhasseri. Ha, shat urakhem. Bats ktoghnes? Gnam ashkhar tesnem. Աշխար փոքր է խոտեր ծառեր մեկ-մեկ է քեզ մար անկոչ հյուրեր խխունջ ենքան արդ էր խոսում որ հատիկ ամբոչ գլխով պտտվում էր խխունջը մտավ էր պատյանի մեջ և ճամը պարտվեց Ում քաթիկի շունչը կտրվում է Ում քաթիկի շունչը կտրվում է բայց ապսես որ շատ բան չկարողացավ տեսալ որտեղ թփ ընկավ առում բոլորը քնեցին հատիկն է նրանց հետ արվի ափի Կաչաղակներն են ծառի վրա։ Կաչաղակները սիրուն բաները գիտեն։ Իսկ մեր ուղղահատիկը շատ սիրուն է, շատ։ Կաչաղակը ինքնամռած հրավ եկավ վերցրեց մեր հատիկի, տարավ դրեց մի բարսը տեղ, նայեց ու Ու հիացավ, ուրդում քաթիկը վերևի աշխարը տեսավ, առուլ, ծիզախոտ, խխունչ, ամեն ինչ աչքի առաջ է, պտտվում ու փոխվում էր։ Ուրդում քաթիկը շեց մույս հատիկներին, սկ
սկզբում մամին փոքր տխրեց, բայց հետո հասկացավ, որ բոլորն են իր նման կլոր ու սիրուն ունեն, ու ամեն մեկը գլորվել և իր բաժին արխան է գտել։ Պակա, բարի գիշեր։ Կերով արեմ երազում գիշեր։